Կանոն կատարվում, դուք հասել եք արդեն դեպքի վայր, ինչ են ձեզ պարզաբանում։ Այո, արդեն հասել եմ Էշմիածնի ոստիկանության բաժնի մոտ։ Այո։ Նախ ասենք դրանից, որ տենց ինչ-որ բանավոր զրուցելու պատրվակով իմ վստահորդին հրավիրում են ոստիկանության։ Ում հետ բանավոր զրուցելու, պարոն Առաքելյան, հստակեցեք։ Ոստիկանության հետ ենթադրվում է, եթե բաժնի մակարդակով հա դիտենք, ուրեմն իր պետի հետ։ Ոստիկանության բաժնի պետի հետ ինչ-որ զրուցելու, ինչի մասին, ինչի համար, ինչ հիմքերով, որևէ ինչ-որ պարզաբանում չեն ներկայացրել։ Այո։ Եվ պահանջել են ներկայանալ հակառակ դեպքում, ասելով, որ ուժ կգործադրեն և հարկադրաբար կտանեն։ Այո։ Եվ պաստորեն իմ հետ խորհրդակցելուց հետո ես պահանջեցի, որպեսզի ինքն էլ պահանջի հիմքեր և ինչ հրավիրում։ Այո։ Եվ ոստիկանները ոչինչ չեն պարզաբանել և ուժ գործադրելով իմ վստահորդին զորով քաշելով ստեցրել են մեքենան, տեղափոխել են ոստիկանության Էշմիածնի հայ զբաղաշապատի բաժին, ազգականները բնականաբար անմիջապես հետևից ուղևորվել են և տեսել են, թե ինչպես են նրան մտցնում ոստիկանության բաժին։ Այո։ Եվ մինչ այժմ էլ կանգնած ենք ոստիկանության բաժնի դիմաց, որևէ անձի դուրս չեն բերել, բայց մեր տեղեկություններով դիմել ենք նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի օգնությանը։ Տեղեկություններ ունենք, իբր ոստիկանության բաժնի պետը հայտնում է, որ տեղյակ չէ, նախ հայտնում էր տեղյակ չէ, հետո հայտնեցին, որ 5 րոպե առաջ դուրս են բերել և տեղափոխում են մարզային վարչություն, բայց ազգականները մուտքի դիմաց կանգնած են և որևէ անձի դուրս չեն բերել և ոչ մի տեղ չեն տեղափոխել։ Մեր տեղեկություններով գտնվում է բաժնի պետի աշխատասենյակում վստահորդը։ Եվ ես էլ փորձեցի մուտք գործել, հերթապամասում ասում եմ, մենք ոչինչից տեղյակ չենք, ոչ մի անձի մասին տեղեկություն չունենք, չեն թողում բարձանալ։ Այսպես են։ Պարոն Առաքելյան, ինչու դուք փորձում եք հասկանալ, ինչ են ուզում, ինչ են պահանջում ձեր պաշտպանյալից, ինչի հետ կարածա կապ ունենալ։ Ճիշտ ասած, ես պահին չեմ կարող ասել։ Փաստացի նրան թաքցնում են, պահում են, բայց թե ինչու։ Դե պահում են, որ ես ներկա չլինեմ, չգիտեմ ինչ խոսակցություններ են ուզում վարել նրա հետ, բայց համենայն դեպս վստահեցնում եմ, որ ինչ որ որևէ այլ նրա կողմից ինչ որ հակաիրավական քայլ չի եղել։ Այո։ Փողոցի մակարդակով, հա, այսպես ասած, ինչ որ զրուցներ են ուզում ոստիկանության բաժնի պետը։ Այո։ Կարելի ասել բարձրաստիճան պաշտոնատար անձը, իրենց պահում են փողոցի մակարդակի, փողոցի, ասենք, չգիտեմ, ինչ որ երիտասարդների մակարդակի, ինչ որ պահվածք են ցուցաբերում։ Պարզ է, որն է ձեր գործողությունը հիմա լինելու, այսինքն սպասում եք հասկանաք, թե… Մենք հասկանանք ամեն դեպքում, թե որտեղ է մեր վերջնական, որտեղից է զգալու մեր վստահորդը։ Այո։ Ըստ դրա կողմնորոշվենք էլի, բայց համենայն դեպս դիմելու ենք բոլոր միջոցներին, ուղեկով սահմանված կարգով մեր իմ վստահորդի իրավունքները պետք է պաշտպանենք, և ես անօրինականության համար պաշտոնատար անձին խոստանում եմ, որ պետք է պատասխան, եթե այսպես ասած արդարադատություն լինի այս երկրում, ուրեմն ես պաշտոնատար անձին պետք է պատասխան տան իրենց կատարած գործողությունների համար։